Նիդերլանդներն ու Բելգիան կշարունակեն իրենց աջակցությունը Ուկրաինային, հայտարարել են Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռյուտենը և Բելգիայի վարչապետ Ալեքսանդր Դե Կրոնը։ Հաղագայում Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ կայացած համատեղ մամուլի ասուլիսում։ Բելգիայի վարչապետը նշել է, որ Բելգիան Ուկրաինայի համար ռազմական օգնության նոր փաթեթ է պատրաստում։ Նա հավելել է, որ Կիևին օգնելու հարցում պատրաստակամ են երկրի բոլոր քաղաքացիները։ Սուդանի Կրեմլի վրա Ուկրաինայի հարձակման հետևում կանգնած է Միացյալ Նահանգները, նման հայտարարություն է արել Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Եվ Կիևում և Վաշինգտոնում դա հերքելու նման փորձերը իհարկե միանգամայն ծիծաղելի են։ Մենք լավ գիտենք, որ նման գործողությունների և նման ահաբեկչությունների մասին որոշումները կայացվում են ոչ թե Կիևում, այլ հատկապես Վաշինգտոնում, և Կիևն արդեն անում է այն, ինչ նրան ասում են, ասել է Պեսկովը։ Կիևը հերքել է ԱԹՍ-ներով հարձակման առնչություն ունենալու մասին մեղադրանքները։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Հնդկաստանում է մասնակցելու Շանհայի համագործակցության կազմակերպության նախարարական հանդիպմանը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության փոխանցմամբ կազմակերպության բարձրաստիճան դիվանագետները կքննարկեն հուլիսի 3-ից 4-ը Նյու Դելհիում սպասվող Շանհայի համագործակցության կազմակերպության պետությունների ղեկավարների հանդիպման օրակարգը։ Նախարարների հավաքի օրակարգում նաև միջազգային և տարածաշրջանային հրատապ զարգացումներն են։ Այս ընթացքում Սերգեյ Լավրովը երկկողմ հանդիպումներ է ունեցել Հնդկաստանի և Չինաստանի արտգործնախարարների հետ։ Եվրամիությունը 30 միլիոն եվրո կհատկացնի Վրաստանի պաշտպանության ոլորտին աջակցելու նպատակով, 40 միլիոն եվրո էլ կտրամադրվի Մոլդովայի զինված ուժերին։ Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության գերագույն ներկայացուցիչը նշել է, որ այս օժանդակությամբ ԵՄ-ն շարունակում է աջակցել Մոլդովայի զինված ուժերի և Վրաստանի պաշտպանության ուժերի կարողությունների արդիականացմանը։